Նորուսումնական տարվան նմիրված Դինամո մարզական հասարակական կազմակերպությունը մարզիչների ու մարզիկների հետ անցկացրեց աշխատանքային խորհթակցություն։ Դինամո մարզական կազմակերպության առաջին տեղակալ Գառնիկ Հայրապետյանը նախ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանի անունից ողջունեց ներկաներին, մახtելով հաջողություն ներ նորուսումնական տարվակապակցությամբ, ապա հանձնարարականներ տվեց մարզիչներին մարզունները պատշաճ մակարդակով կազմակերպելու եւ առաջիկայում տարբեր մարզաձևերից կայանալի կարաչնություներում մասնակցելու վերաբերյալ։ Փողգնդապետը տ նյայականները բարձր առաջադիմություն ցուցաբարելու դեպքում կազմակերպության կողմից կպարգևատրվեն շնորհակալագրերով եւ պատվոգրերով։ Խորհրդակցության ընթացքում Դինամո մարզական հասարակական կազմակերպությունը հուշագիր ստորագրեց Լոմոնոսովի անվան Պետական համալսարանի Երևանի մասնագյուղի ղեկավարության հետ համաձայն, որի մասնագյուղի ուսանողները ֆիզիկական պատրաստականության առարգայի պարապմունքները կանցկացեն համալիրի մասնագիտացված մարզադահլիճներում։ Խորտակցությունից հետո Գառնիկ Հայրապետյանը 1-1 շրջեց Համալիրի նոր վերանորոգված եւ հագեցած մարզադահլիճներում ցանոթացավ իրականացված աշխատանքներին եւ առաջիկա խնդիրներին։ Այնուհետև մարզիկներին հորդորեց ավելի մեծ եռանդով մարզվել այս տարի լավ արդյունքներ գրանցելու համար։